Սուր հիվանդությունների ժամանակ այսօր շատերը երբ որ բուժվում են կամ ավելի բարդ խնդիրների են հանդիպում, կամ անհնար է դառնում իրենց բուժումը ժամանակակից մեթոդոլոգիայով, դրա հետևանքով է, որ շատերը կոկորդի ցավով դիմում են բժշկման, բայց նրանց տարվում է հակաբիոտիկներ կամ կողմնակի ազդեցություններով ավելի ուժեղ վնասակար պրեպարատներ, որոնցից հետո կամ օրինակ կոկորդի ցավը վերածվում է խրոնիկի կամ անցնում է վահանաձև գեղձ, այտուցվում է վահանաձև գեղձը կամ այտուցվում են աշային հանգույցները, և դրանից հետո արդեն խրոնիկ խնդիրներ է առաջանում, այսինքն խրոնիկ տոնզոլիտ կարող է առաջանալ, բակտերիալ ինֆեկցիաներից վիրուսային ինֆեկցիաներից կարող է առաջանալ վահանաձև գեղձի հիվանդություններ, հակամարմինները կարող են ավելանալ և աշային հանգույցներ այտուցվել և այդպես շարունակ։ Իսկ բակտերիալ ինֆեկցիաների դեպքում, այսինքն կարող են ընդհուպ մինչև ռևմատիզմ առաջանալ, օրինակ տոնզոլիտը, երբ որ հակաբիոտիկներով բուժում են, դա կարող է վերածվել ռևմատիզմի և այդպես շարունակ։ Ուրեմն ինչն է խնդիրը։ Խնդիրը կայանում է նրանում, որ ցանկացած պրեպարատ, որը եթե ունի կողմնակի ազդեցություն, ապա դա առաջացնում է, բերում է նոր հիվանդություն, այսինքն ախտանիշն է ճնշում և ախտանիշը ճնշելով հիվանդությունը ավելի է բարդանում։ Ցանկացած հիվանդության ախտանիշ դա նրա արտահայտման ձևն է և որպեսզի ախտանիշը չլինի, անհրաժեշտ է ոչ թե ախտանիշը ճնշել, այլ հիվանդությունը բժշկել, այսինքն դուրս հանել օրգանիզմից։ Այսպիսով, խնդիրը կայանում է ոչ թե հարուցիչների մեջ, այլ այն պայմանների, որոնք տվյալ օրգանիզմում կան, այսինքն կամ պայմաններ, կա հիվանդություն, կամ բարենպաստ պայմաններ ինֆեկցիոն, այսինքն վիրուսների և բակտերիաների համար, և այդ վիրուսները և բակտերիաները միայն այդ դեպքում են ապրում տվյալ օրգանիզմում։ Եթե պայմանները դուրս է հանվում և փոփոխվում է օրգանիզմում և արյան շրջանառությունը և որոշակի հիվանդություններ դուրս է հանվում, ապա հարուցիչը երկար չի մնում։ Օրգանիզմը ունի իմունային պատասխան և կարևորը հենց դա է, որպեսզի իմունային պատասխանը աշխատի։ Օրինակ, երբ որ հիվանդանում է մարդը, այսինքն ունի որոշակի սուր հիվանդություն և որը կապված է նաև, այսինքն կարող է մասածություն էլ լինի, բայց նաև կապված է վիրուսների կամ բակտերիաների ինֆեկցիաների հետ, օրինակ գրիպ, վիրուսային ինֆեկցիաներ կամ բակտերիաները, երբ որ օրինակ պնևմանիայի բակտերիա կամ բակտերիալ ֆոնը կարող է նույն մասածությունից էլ փոխվի և վնասակար բակտերիաներ շատանալ։ Այսինքն առաջանում են պայմաններ օրգանիզմում և դրանից հետո հարուցիչները սկսում են աշխատել, բայց խնդիրը հիվանդ օրգանիզմն է, որում այդ հարուցիչները կան։ Հիմա, երբ հարուցիչը արդեն ներխուժել է օրգանիզմ կամ օրգանիզմում բալանսը խախտված է և սնկերի և բակտերիաների, ապա օրգանիզմին անհրաժեշտ են մեխանիզմներ, որոնք ունի հենց օրգանիզմը, այսինքն առաջանում է տաքություն, ջերմություն, բարձրանում է օրգանիզմի ջերմությունը, առաջանում են, այսինքն պրոցեսներն են արագանում իմունային պատասխանի և շատանում են մակրոֆագները, շատանում են հակամարմինները և այդպես շարունակ, և օրգանիզմը ինքը ունի գործիքներ, գործիքակազմ, ավելի լավ գործիքակազմ, որոնց միջոցով ինֆեկցիային կամ
դուրս է հանում, եթե վիրուս է դուրս է հանում օրգանիզմից, եթե բակտերիա է կամ ոչնչացնում է կամ դուրս է հանում, այսինքն օրգանիզմին իմունային պատասխանը պետք է լինի, բայց երբ ճնշում են ախտանիշը նույն պարացետամոլով, այսինքն նույն նուրոֆեններով, իբուպրոֆեն, որը անվանափոխել են իբր, այսինքն երկրորդ անունն է պարացետամոլի, եւ այդ տիպի շատ պրեպարատներով, որոնք մեծ վնաս են հասցնում ինչի համար, այսինքն իրենք Նրանք պարացետամոլը անջատում է լյարդի իմունային պատասխանը հարուցիչների և ինֆեկցիաների դեմ, երբ որ պետք է, այսինքն լյարդն է ինքը միացնում իմունային պատասխանը, պարացետամոլը անջատում է։ Եվ ինքը անտրամաբանական մեթոդ է, ժամանակակից մեթոդ, այսինքն աչքերը օրգանիզմը կուրացնում են, չի տեսնում ինֆեկցիան և իմունային պատասխան չկա և ասում են դուք առողջ եք։ Այնինչ այդ ինֆեկցիան ավելի է սկսում օրգանիզմում տարածվել, օրգանիզմը դադարում է դա տեսնել և առաջանում են հետագայում ուռուցքներ, ասկերներ, ֆիբրոզ գոյացություններ, այսինքն խրոնիկ բորբոքումներ են առաջանում և մարդիկ զարմանում, թե իրենց մոտ ինչու է այդքան շատ հիվանդություն։ Դեպքեր կան պարացետամոլից արյան ռակ է առաջանում, պարացետամոլից աուտիզմ է առաջանում երեխաների մոտ, շատ կա, նույն իբուպրոֆենից, նույն նուրոֆեններից և այդպես շարունակ։ Այն ինչ պետք է, երբ որ հարուցիչ կա, տաքությունը պետք է, այսինքն մինչև 40 աշճան չի կարելի իջեցնել, որպեսզի օրգանիզմը իմունային պատասխանը լինի լիարժեք և իմունային պատասխանով, այսինքն կենսական ուժը ինքը իրեն վերականգնում է։ Բայց 38, 39, 37 երբ իջեցնում են ջերմությունը, օրգանիզմը և կարող է դադարել տեսնել ինֆեկցիան և օրգանիզմի ձեռքից վերցնում խլում են իր գործիքակազմը, այսինքն զենքը ձեռքից վերցնում են, թողնում են հանցագործի հետ, մենակ ու ասում են նույն ոստիկան է հանցագործին, կոպիտ ասած հանցագործին պետք է բռնի և առանձնացնի հասարակությունից, ոստիկանի ձեռքից զենքը վերցնում են, բոլոր գործիքները ձեռքից վերցնում են, ասում են գնա դատարկ ձեռքերով, թե կարող ես բռնի, թե չէ։ Այդ է կատարում հիմա ժամանակակից բուժության մեջ։ Եվ պարզ է, որ ինֆեկցիաները դրա համար շատանում են և ընտանիքներ կան, որոնք սիրում են նուրոֆեններ, պարացետամոլներ, իրենց մոտ վիրուսը իրենց տնից դուրս չի գալիս։ Շրջապտույտ է կատարում, այսինքն մեկի մոտ մի քիչ թեթևանում է, մյուսի մոտ մնում է, հետո մյուսից մյուսն է փոխանցում և այդ ընտանիքներում անընդհատ ինֆեկցիա կա, անընդհատ վիրուսներ կան, անընդհատ հիվանդ են, անընդհատ գրիպ են, անընդհատ տաքություն են, անընդհատ քթերից գալիս է և այս սխալ, այսինքն սիմպտոմատիկ բուժման պատճառով իրենք թակարդում են հայտնվել, իրենք իսկ ստեղծած թակարդ։ Նշեմ, որ երբ բժիշկն է նշանակում նավոր կամ վտանգավոր կամ ոչ ճիշտ բուժումը, դա չի ազատում պացիենտին սեփական պատասխանատվությունից, որովհետև պացիենտը պարտավոր է նշանակած պրեպարատը գոնե արտադրողի այնտեղ թղթեր են տալիս իրենց հետ, այսինքն կարդա, ուսումնասիրի ինչպես է աշխատում և կարդա, թե ինչ հետևանքներ, որովհետև կողմնակի ազդեցությունները գրվում են պրեպարատներում, ճիշտ է լրիվ չեն գրվում, բայց շատը գրվում է։ Այսինքն պացիենտը իր մեղավորություն ունի, երբ որ սխալ բուժումների հետ դիմում, իր հերթին, իսկ բուժող բժիշկը իր հերթին։ Հիմա հարց է առաջանում սուր հիվանդությունների դեպքում այդ դեպքում ինչպես բուժվել։ Գոյություն ունի շատ մեթոդներ գոյություն ունեն իրականում և
հոմեոպաթիայի մեջ կան այդպիսի մեթոդներ եւ բուսաբուժության, բայց ես նշեմ կանխավ, որ այսօրվա բուսաբուժությունը ինչ որ կատարում է, դա այդքան էլ բուսաբուժություն չի, դա շատ կան բուսաբուժներ, որոնք չեն էլ իմանում, թե բույսի իրականում բուժման պոտենցիան ինչքան է կամ ինչ ոլորտներում է աշխատում եւ ինչ դոզայով պիտի լինի։ Այսօրվա բուսաբուժների շատերը եւ չափաբաժիններն են շատ տալիս, խիտ է լինում եւ իրեն սարքած թվում է եւ տեսականին խառնում են, թույն են սարքում, տալիս են պացիենտին, որպեսզի խմի։ Միշտ բուժող, այսինքն այն դեղորայքը, որը իրականում, այսինքն բույսերի միջոցով, որը կարող է լավ օգնել, դա պետք է լինի մոնոպրեպարատ, այսինքն մեկ բույսից ստեղծած կամ մեկ բույսից պատրաստած, այն էլ ինքը չպետք է լինի շատ թունդ, խիտ, բայց նշեմ, որ խրոնիկ հիվանդությունների դեպքում բուսաբուժությունը բավարար չի, որպեսզի խորքային խնդիրները դուրս հանի, այդտեղ օգնում է հոմեոպաթիկ մեթոդը, որի փիլիսոփայությունը նման, այսինքն հիվանդությունը նմանով բժշկելը, ոչ թե հակազդելը ախտանշի ճնշելով, եւ դրանով հիվանդություն դուրս հանելու։ Եվ այստեղ կարևոր է նաև բուժող բժշկի եւ հմտությունները եւ տեսնելու ունակությունը, որովհետեւ հիվանդություն տեսնելու, որովհետեւ կան վիրուսային, նույն ախտանիշները կարող են առաջանալ եւ վիրուսային ինֆեկցիայից եւ բակտերիալ ինֆեկցիայից եւ ինչու՞ չէ, նաեւ խրոնիկ հիվանդությունները տեսնելու ունակությունը պետք, այսինքն օրգանի հետ պետք է աշխատի, օրինակ, եթե երիկամներն են բուժում, բայց սիրտն ու լյարդը հիվանդ է, ապա պետք է սկզբից բուժել սիրտը, լյարդը հետո մոր երիկամները։ Եթե երիկամների հետ աշխատեն, անհաջողության են հասնելու, առանց իննական։ Այսինքն եւ ճիշտ հերթականություն անհրաժեշտ եւ ճիշտ մեթոդոլոգիա։ Կլինեն պացիենտներ, մարդիկ, ովքեր համարորեն իրենց սխալներն են նորից շարունակում կատարել, որովհետև կան մարդիկ, ովքեր այդ դեղատների դեղերը այնքան են սիրում, որ իրենք իրենց այնպիսի թունավոր պրեպարատներ նշանակում եւ խմում, կլինեն այդպիսի մարդիկ, բայց իրենք թող իմանան, որ բարդ իրավիճակի են կամ հասել արդեն, կամ շուտով հասնելու են, որպեսզի ոչ մեկին չմեղադրեն, եւ այդ պրեպարատները մեծ մասամբ սիմպտոմատիկ բուժող պրեպարատները, դրանք նոր եւ մինիմում մի քանի խրոնիկ հիվանդություններ են առաջացնում։ Չկա այդպիսի անվտանգ ժամանակակից ֆարմ կամպանիաների կողմից արտադրող այդ գլխավոր համաշխարհային եւ որոնք պատկանում են մասոններին, չկան այդպիսի պրեպարատներ, որոնք չունեն կողմնակի ազդեցություն, բացի հոմեոպաթիկ պրեպարատներից եւ բույսերից եւ ինչու՞ չէ միներալներից եւ որոշ դեպքերում կենտրոնական աշխարհից էլ կարող են վերցվել, այսինքն նույն մեղվի թույնով օրինակ շատ, եթե ճիշտ դոզերով են արվում, նաեւ մահացու հիվանդություններն են բուժում եւ այդպես շարունակ, այսինքն դա մեթոդոլոգիա, որը իսկապես օգնում է, բայց այդտեղ էլ պետք է հմտություն եւ ճիշտ մոտեցում, այսինքն նույն հոմեոպաթիկ մեթոդը, նույն բուսաբուժությունը, բայց այդտեղ էլ այսօր նույն բուսաբուժության մեջ շեղումներ են տեղի ունենում, որոնք բերում են նույնպես ավելի կամ հիվանդությունը մնում է չի բուժվում, կամ որոշակի չափով ախտանշի ներսանցնելու բարդանում։ Սա այս ինֆորմացիան կօգնի առաջին հերթին խելացի պացիենտներին, խելացի մարդկանց, որպեսզի նախ հասկանան, թե որտեղից է իրենց շատ հիվանդություններ կամ խնդիրներ եւ հասկանան, թե ինչպես կարելի է այդ խնդիրներից ազատվել անվնաս, որովհետեւ բուժել հիվանդությունը նշանակում է մինիմում պացիենտին չհասցնել մինիմում վնաս, այսինքն ամենաքիչը վնաս չհասցնել
եթե նույնիսկ չի լինում օգնել, և մաքսիմումը օգնել բժշկել այդ խնդրից վերջնական ազատել։ Այս շրջանակի մեջ պետք է լինի և բուժող բժշկի բուժելու նպատակը կամ աշխատանքի նպատակը և պացիենտի նպատակը, որտեղ պացիենտներ կան, որ այդ պահին տաքությունը իջեցրեցին, ցավազրկող խմեցին, ես չի հետաքրքրում, վաղը ինչ է լինելու, և այս ինֆորմացիան կօգնի, որ նման պացիենտները իմանան, թե եթե 38-ը ջերմությունը իջեցրեցին, հաջորդ օրը կամ ջերմությունը ավելի շատ է լինելու, կամ օրգանիզմը վերջնական հանձնվելու է և պարտվելու է։ Առողջ եղեք։